Բարի օր բոլորին, այսօր պատրաստելու եմ երկու հումուսներ՝ սիսերով եւ լոբով, շատ համեղ, առողջարար եւ հեշտ պատրաստվող, ձեր կողմից շատ պահանջված եւ այսպես սիսերով հումուսի համար մեզ անհրաժեշտ է։ Մեր բաժակ սիսեր, նախորոք եփած, այնուհետև մեկ փոքր սխտորի պճեղ եմ ավելացնում, եթե շատ եք սիրում սխտորը, կարող եք երկուսը ավելացնել։ 1.5-ից 2 թարմ քամած կիտրոնի հյութ։ Եվ այսպես ես ավելացրեցի 1.5-ը, այսինքն կեսը պահում եմ, հետո վերջում փորձելու եմ համը, եթե կարեք լինի սալամ ավելացնելու։ Հիմա մեզ անհրաժեշտ է 1/4 բաժակ extra virgin olive oil, այսինքն առաջին քամվածքի ձիթապտղի յուղ։ Համեմունքների համար 1/2 թեյ գդալ աղ, 1/4 թեյ գդալ թարմ աղացած սև պղպեղ։ Մի փոքր գծվություն հաղորդելու համար 1 պտղունց կծու կարմիր տակտեղ եմ ավելացնում, կարող եք ավելին ավելացնել, եթե ցանկանում եք, եւ իհարկե 1/2 թեյ գդալ քիմիոն։ Այնուհետև սիրելիներս, եթե ունեք ձեր հավանած լավ պատրաստած տնական թահինը, ինչը թահինը ընդհանրապես քունջուտի սերմերն է լավ աղացած, եթե ունեք թահին 2 ճաշի գդալ ավելացրեք, ես չունեմ, այդ պատճառով ավելացնում եմ քունջուտի սերմեր 2 ճաշի գդալ, 1-ից 2 ճաշի գդալ ավելացրեք, նայած թե ինչքան եք սիրում թահինի կամ քունջուտի համը։ Այնուհետև մեզ անհրաժեշտ է լինելու մոտավորապես 1/3 բաժակ ջուր, բայց քիչ-քիչ եմ ավելացնելու, նայած թե ինչքան է թանձրությունը, մի փոքր ավելացնեմ եւ հարելուց հետո նորից կապելացնեմ, սովորական սառը խմելու ջուր։ Սիսերով հումուսը պատրաստ է սիրելիներս, շատ հաճելի է բուրում, հիմա կփորձենք։ Եվ այսպես սիրելիներս մատուցում ենք թարմ բանջարեղենով, ես այստեղ ունեմ նեխուր, գազար, թարմ հում, ծաղկակաղամբ եւ կարմիր տակտեղ, փորձելու ժամանակն է։ Իդեալական համեմված հումուս է։ Սա իմ բաղադրատոմսը անպայման կպատրաստեմ։ Անցնում ենք լոբով հումուսին, սիրելիները, շատ արագ է պատրաստվում, նույն հենց պրոցեսորում եմ պատրաստում կամ բլենդերում, առանց լվանալու, որովհետև կարիք չկա։ Ես այստեղ ունեմ նախորոգ եփած, 1 բաժակ 4 լոբի, կարող եք կարմիր լոբի օգտագործել կամ սև լոբի օգտագործել, ինչ որ ունեք պրոցեսորի մեջ։ Այնուհետև մեզ անհրաժեշտ է լինելու 1/2 բաժակ ընկույս եւ 1 սխտորի պճեղ։ Եվ համեմում ենք ամենասովորական ձեր սիրած ձևով։ Այստեղ քիմիոնի կարիք չկա, միայն աղ եւ պղպեղ։ Եվ ես ճիշտ ասած մի փոքր էլ կծու տակտեղ եմ ավելացնելու եւ վերջ։ Համեմելուց հետո ավելացնում ենք 2-ից 4 ճաշի գդալ ձիթապտղի յուղ։ Լոբով հումուսն է պատրաստ սիրելիներս, այնքան համեղ է բուրում, հիշում էինք չէ, որ ամանորյա տաներին լոբով պաշտետ էինք պատրաստում, այդ նույն պաշտետի հոտն է գալիս, դե որովհետև գրեթե բոլոր նույն բաղադրիչներն են մեջը, ինպես շատ առողջարար, առողջ սպիտակուցներով, ճարտերով եւ իհարկե այս չքնաղ բանջարեղենով, կարող եք կրակերներով էլ մատուցել։ Ընտիր, շատ շատ համեղ է, անպայման կպատրաստեք երկուսն էլ։